Մհեր Բաղդասարյանի տետատետ հաղորդման հերթական հյուրը Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բալետի արտիստ Ռուբեն Մուրադյանն էր։ Չնայած նրան, որ զրույցի ընթացքում Ռուբեն Մուրադյանը նշեց, որ անձնական կյանքի մասին խոսել չի սիրում, այնուամենայնիվ նա անդրադարձավ մի քանի հարցի։ Շատերդ կհիշեք տարիներ առաջ ցուցադրվող Մեղրամիս հեռուստասերիալը, որտեղ իր մասնակցությունն ուներ նաև Ռուբենը։ Սերիալում նրա զուգընկերը դերասանուհի Էթերի Ոսկանյանն էր։ Այս սույքը հանրության կողմից շատ սիրվեց, ու թերևս դա էր պատճառը, որ Ռուբենի և Էթերիի անունները կապվեցին նաև իրական կյանքում։ Բալետի արտիստն առաջին անգամ անդրադարձել է իր և Էթերիի հարաբերություններին, տալով հետևյալ մեկնաբանությունը. Ինձ շատ-շատ սիրավեպեր են վերագրվել, Էթերի Ոսկանյանի հետ ոչ մի անձնական հարաբերություն չի եղել, գործընկերներ ենք եղել, մտերիմ ընկերներ, իսկ դրանք միֆեր են, որ շրջանառվում են, և ոչ միայն իմ և Էթերի Ոսկանյանի շուրջ, այլ նույն իմ մյուս գործընկերների հետ, օրինակ, մենք մի բալետի արտիստ ունենք, ում համար պարզվեց ես բաժանվել եմ ու այդ աղջկա հետ ապրում եմ վարձով, ու մենք էլ սպասում ենք բալիկի, ինքն էլ չգիտեր փաստորեն, որ բալիկի է սպասում։ Նմանատիպ բաներ շատ են լինում հասարակության կողմից, իրենց վառ երևակայության արդյունքում, անկեղծացավ Ռուբենը։ Նշենք նաև, որ չնայած այս բոլոր խոսակցություններին, Ռուբենը վաղուց է ընտանիք կազմել և կնոջ հետ մեծացնում է երկու երեխաներին, Աննային և Վահագնին։ Ընտանիքի մասին խոսելիս մի անգամ Ռուբենը նշել է, որ դուստրը ցանկություն ունի իր ճանապարով գնալու։ Ինչքան էլ պնդեցի, որ ֆիզիկոս, քիմիկոս դառնա, չընտրի այս մասնագիտությունը, չստացվեց։ Չթողնելը հանցագործություն կլիներ, քանի որ Աննաս իսկապես լավ տվյալներ ունի։ Դե մայրական կողմում շատ են բալետի արտիստները, իսկ Վահագնես հաստատ կարող եմ ասել, որ իմ գեներն են ավելի շատ։ Երբ ազգագրական երգեր են հնչում, զուռնա, դապ, դհոլ, միանգամից ձեռքը վեր է բարձրացնում ու պարում է։ Անկեղծ ամենասարսափելին այն է, որ շատ քիչ եմ շփվում երեխաներիս հետ։ Մինչև գնում եմ տուն, նրանք արդեն քնած են, կինս արդեն սովորել է, դե 20 տարուց ավելի իրար ճանաչում ենք, ամենամտերիմ ու ֆանտաստիկ ընկերներն ենք դարձել, ամփոփել է Ռուբեն Մուրադյանը։Thank you.